Բարևսիրելիներ, այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել, ինչպես կարող ենք պատրաստել զաթարով հաց։ Զաթարը ընդհանուր անվանումն է մի քանի հոտավետ համեմունքային բույսերի՝ խնկածաղիկ, օրեգանո, վայրի անանուխ, ուրց, ցիտրոն, խնկենի։ Միայն զաթար անունը ավելի շատ վերաբերվում է խնկածաղկին, որ աստվածաշնչային գրականության մեջ սոպան է, ավելացած քունջուտի բոված սերմեր, աղ, աղտոր, սումախ։ Ասում են, որ Դավիթը նույնպես օգտագործում էր զաթար, օրգանիզմը մաքրելու նպատակով։ Զաթար հայտնաբերել է նույնիսկ Թութանհամոնի դամբարանից։ Զաթարի բաղադրատոմսը կարող է փոխվել կախված ոչ միայն տարածաշրջանից, այլև ընտանիքից, որտեղ այն պատրաստում են։ Ինչ է պետք զաթարով հացի լոշիկը պատրաստելու համար։ 3 բաժակ ալյուր, շատ կարևոր է, որպեսզի ալյուրը լինի երկրորդ տեսակի, գույնը մի քիչ մուգ է։ Գոլ ջուր 1 բաժակ, խմորիչ 5 գրամ, աղ 1 թեյի կտալ, շաքար 1 թեյի կտալ և ծիթայուղ 2 ճաշի կտալ։ Գոլ ջրի մեջ լցնում ենք խմորիչը, ավելացնում ենք շաքարավազը և 3 բաժակ ալյուրից վերցնում ենք 2 ճաշի գտալ և խառնում ենք։ Այս խառնուրդը թողնում ենք մնա 10 րոպե, որից հետո կհունցենք խմորը։ Խմորիչը արդեն պատրաստ է, ալյուրի վրա լցնում ենք աղը և խառնելով ավելացնում ենք խմորիչը։ Եվ պետք է ավելացնենք ձեթը, երբ արդեն մի քիչ խմորը հունցված է։ Խմորը արդեն պատրաստ է, ոչ շատ պինդ է, ոչ շատ թույլ է, պետք է այս ձևով լինի։ Ամանի մեջ լցնում ենք մի քանի կաթիլ ձետ, խմորը դնում ենք վրան և փակում ենք, պետք է մնա 40 րոպե։ Անցել է 40 րոպե, հիմա պետք է խմորը բաժանենք գնդերի։ Յուրաքանչյուրը պետք է վերածենք ընկույզի մեծության գնդիկի, ահա այս չափսը։ Խմոր բաժանեցի գնդիկների և կշռեցի, յուրաքանչյուր գունդը 48 գրամ է։ Թողնում ենք 10 րոպե հանգստանա, իսկ այդ ընթացքում մենք կխառնենք սարդարը ձեթի հետ։ Մեզ պետք է գալու 1 բաժակ զաթար, որի քաշը 125 գրամ է, և ավելացնում ենք 200 գրամ ծիթայուղ։ Լավ պետք է խառնենք։ Գնդերը բացելու համար մեզ մի քիչ ալյուր է պետք։ Տապակեցնում ենք ձեռքով։ Եվ բացում ենք եզրերով, որպեսզի եզրերը հաստ չմնան։ Այսքանը բավական է։ Վերցնում ենք արդեն մեր պատրաստած խյուսը, 1 ճաշի գտալ և սեղմելով դնում ենք խմորի վրա, տարածում ենք ամբողջությամբ։ Քանի որ եփում ենք գազի վրա, մեզ պետք է հաստ թիթեղ ճուկ ունենք,
Մի քիչ տաքացնում ենք թիթեղը, որից հետո խմորը դնում ենք այդ թիթեղի վրա։ Եփվում է 3-ից 5 րոպեում։ Հացը արդեն պատրաստ է, տեսեք ինչ հրաշալի եփվեց։ Դնում ենք պնակի մեջ եւ թիթեղի վրա դնում ենք հաճորդը։ Մեր անուշաբույր զաթարով հացը պատրաստ է։ Կարող ենք ուտել այս ձևով, տեսեք ինչ լավ է փաթաթվում, շատ փափուկ է։ Կարող ենք դարձնել գեղեցիկ վրդուճ, դնում ենք կտրտված լոլիկ, մի քանի կտրտված զեյթուն և անանուխի տերևներ։ Եվ անմահական ճաշը պատրաստ է։ Այս հացը կարելի է ուտել և նախաճաշին, և կեսօրին, և երեկոյան։ Բարի ախորժակ և բարի վայելում։ Անմահական է։